Հարգելի կառավարություն, հարց ուղում եմ տարածքային կառավարման նախարարին։ Բոլորիս հայտնի է, որ Կապան Տաթև այլընտրանքային ճանապարհի շինարարությունը ավարտված է և այն ամբողջ ծավալով շահագործում է, սակայն այս պահի դրությամբ մեծածավալ ճանապարհաշինարարական աշխատանքներն իրականացվում։ Ուզում եմ, որ հանրությանը տեղեկացնենք, թե երբ է նշմարվում Կապան Ճակատեն, Տաթև Լծեն, Տաթև Շուրնուխ և Բարձրավանի հատված, ինչպես նաև Խոտ, Որոտան ճանապարհահատվածների, այդ ճանապարհաշինարարական աշխատանքների ավարտը, ինչպես նաև կուզենայի լսել, թե երբ է կանխատեսվում հյուսիս հարավ ճանապարհահատվածի, այդ Սյունիքով անցնող մասի շինարարությունը և դրա ավարտման հետ կապված աշխատանքները։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանը, համեցեք պան Սանոսյան։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցի համար։ Միջև ձեր հարցին պատասխանել ասեմ, որ վարչապետից ունենք հանձնարարական Սյունիքում հնարավոր նոր ճանապարհների կառուցման համար, և առաջիկայում դուք կտեսնեք, որ և ռազմավարական, և այլընտրանքային, միջև դաշտամիջյան ճանապարհներ մենք կսկսենք նախագծել և կառուցել, նման որոշակի պրոցես ունենք։ Այնինչ վերաբերում է արդեն կառուցված կամ հիմա ընթացքի մեջ գտնվող ճանապարհներին, նաև առիթից օգտվեմ ասեմ, որ Տաթև Աղվանի ճանապարհի վրա հիմա մի քանի հատվածներում որոշակի խնդիրներ է հայտնաբերվել, որոշ հատվածներում վնասվածքներ կան և լրատվամիջոցներով տարածվում է, այդ խնդիրները իսկապես կան, մենք դեռ վաղուց ենք արձանագրել, ուզում եմ հիշեցնել, որ ճանապարհը 3 հատվածից է բաղկացած, 3 շինարարներ են իրականացրել աշխատանքները, որոնցից 2-ը անավարտ են 1 պարզ պատճառով, որ նախատեսված է երաշերտ ասֆալտապատում, բայց տեղադրված է 2 շերտը, մենք գիտակցաբար դա թողել ենք հաջորդ տարվան, որպեսզի հաշվի առնելով, որ արագ պրոցեսներ են ընթացել, և երբեմն ճանապարհը կառուցվել է երթևեկությանը զուգընթաց, կարող էին նման խնդիրներ ի հայտ գալ, և թողնվել է հաջորդ տարի խնդիրները կլուծվեն, նոր երրորդ շերտը կտեղադրվի։ Այն հատվածում, որտեղ շերտերը տեղադրված են, բայց խնդիրներ են հայտնաբերված, դեռ բավական ժամանակ առաջ նախարարության մասնագետները հայտնաբերել են այդ խնդիրները, աշխատանքը ընդունված չէ, գումարը վճարված չէ, շինարարները պարտավորվել են թերությունները վերացնել, նոր համապատասխան ընթացակարգով կանցնենք առաջ։ Ինչ վերաբերում է այժմ տեղի ունեցող գործընթացներին, կուզենայի կարևորել Տաթև Լծեն ճանապարհի կառուցումը, որը Կապանից դեպի Սիսիան ուղղությամբ բավական կհեշտացնի վարորդների, հատկապես բեռնատարների ընթացքը, 19 ու 9 կիլոմետր ճարապարհ է, որից 9 կիլոմետրի վրա արդեն մեծ ծավալի աշխատանքի արվել, աշխատանքները հիմա բավական արագ ընթանում են, 2 շինարական ընկերություններ տարբեր ուղղություններով աշխատում են, և մեր նպատակն է մարտ-ապրիլ ամսին սկսել ասֆալտապատմանը նախապատրաստվել, այսինքն մենք ամբողջ ձմեռը կաշխատենք, շինարարները կաշխատեն և կարնանը կսկսենք ասֆալտապատման ճանապարհները։ Նույնը կարող եմ ասել և Տանձավեր Շուրնուխ և Բարձրավանի ուղությամբ և Որոտան Խոտ ճանապարհի ուղությամբ, նույն Որոտան Խոտ 10 կիլոմետր ճանապարհից 7 կիլոմետրը պատրաստ է այսպես ասած ասֆալտապատման, բայց նորից կտանենք կարնանը հաշվի առնելով եղանակային պայմանները, 3 կիլոմետրի վրա դեռ աշխատանքներ են, նորից վարչապետից հանձնարարություն ունենք, միջև Խոտ գյուղ հասնելը կա ճանապարհ մոտ 4-4.5 կիլոմետր, որպիսի Որոտանից բարձրանան, Խոտ չհասած ուղղվեն դեպի Գորիս, մենք հիմա դա էլ ենք նախագծում, այդ ճանապարհն է կառուցենք։ Պատգամավոր արձագանքի իրավունք ունի, խնդրեմ արձագանք։ Խնդրում եմ շարունակի։ Շնորհակալություն, դա էլ ենք դիտարկում, դա էլ կկառուցենք։ Ճակատենի ուղությամբ 2 աշխատանք է տարվում, Կապան Գեղանուշ Ճակատեն, այդ ճանապարհի վրա անընդհատ աշխատանքա, մաքրվել է հատվածները և խճապատվել են, որտեղ դրա կարիք կա, գրեթե բոլոր տեսակի մեքենաների համար երթևեկելի է, բայց զուգընթաց մենք կառուցում ենք հիմնական ճանապարհ Կապան Ճակատեն, որը 9 կիլոմետր երկարություն ունի և մոտ 4 կիլոմետրի վրա արդեն հողային աշխատանքները իրականացվել են։ Եթե վերջում ամփոփեմ, ապա
բոլոր այդ նշված ճանապարհներին, որտեղ հիմա աշխատանք կա, բոլոր ճանապարհները գարնանը պատրաստում ենք ասֆալտապատման։ Շնորհակալություն։ Հա, Հյուսիս Հարավի մասով մենք նախագիծը պատրաստել, մենք դեռ վաղուց կարող ենք օգոստոս-սեպտեմբեր ամսին մրցույթ հայտարարել, բայց հաշվի առնելով, որ ճանապարհի կառուցումը ներառել ենք Եվրոմիության կողմից տրվող գումարների շրջանակներում իրականացվող աշխատանքների մեջ, հիմա ընթացակարգերով համապատասխանացնում ենք և մենք հույս ունենք 22 թվականի վերջին ունենալ արդեն շինարար, այսինքն այդ մրցութային գործընթացները ավարտել, ունենալ շինարար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Հայկ ծիր։